Այս պահին Սահեթնովա պողոտայում իրականացվում է կենսունակությունը կորցրած թեղի տեսակի ծառատեսակների փոխարինումը ավելի ֆունկցիոնալ ծառատեսակներով, այն է սոսի տեսակի ծառատեսակներով, որոնք եւ իրենց կյանքի կյանքն է բավականին երկար, մի քանի 100 տարի, ընդհանրապես 1000 տարի, բայց քաղաքային պայմաններում բոլոր ծառերը ապրում են իրենց կյանքի կեսը, այստեղ տեղադրվում է երկարակյաց կյանք ունեցող եւ շատ մեծ ֆունկցիոնալություն ունեցող ծառատեսակ հիմա։ Շնորհակալություն։ Այսօրվա թեմային քանի ծառ է այստեղ փոխարինվում, քանի նոր ծառ է տնկվում եւ ինչ ծառատեսակներ են, ինչ բարձրությամբ, ինչ տարիքի։ Ծառատեսակները հիմա ես կխնդրեմ, որ դատարկեն մեքենաներից, կխնդրեմ հեռացվում են թեղի տեսակի ծառատեսակները, կխնդրեմ նկարեք, որոնք նույնիսկ սաղարթ չունեն, խուսափելու համար որոշ չակերտավոր մասնագետների կարծիքներից այս ծառերը սաղարթ չունեին, սաղարթ չեն ձևավորում, նրանք ինչպես ամեն բան բնության մեջ ապրել են իրենց կյանքը, եւ ես մեր գործողությունները ուզում եմ նշել, որ ուղղված են ուղիղ մեր բնակիչների առողջությանը, այսինքն Երևանում օդի վիճակը այնքան էլ լավ չէ եւ փոշու քանակությունը օդի մեջ, եւ մենք կարծում ենք, որ հրատապ կերպով պետք է այս կանաչ տարածքները, որոնք զբաղեցված են գրեթե ոչնչով, ոչինչ չանող ծառերի բներով, այսպես ասեմ, մենք այդ ծառերի բները հիմա հեռացնում ենք այստեղից եւ կանաչ տարածքները զբաղեցնում ենք ծառերով, ինչը որ պետք է արվի։ Պարոն Բեկոյան, երբ Կասկադի ծառերը հատվեցին, հանրությունը աղաղակեց, դժգոհություններ եղան, նաև իրենց մասնագիտական կարծիքը տվեցին հենց մասնագետները։ Հա, հետաքրքիր է, ինչ հիմքի վրա դուք որոշեցիք, առհասարակ քաղաքապետանը որոշեց, որ պետք է այդ ծառերը հեռացնեն, արդեն փտած են եւ Ոսկո Մոսկովյանին է վերաբերվում, թե Սահեթնովային։ Սահեթնովա եւ Մոսկովյան։ Տեսեք, ես ձեր հարցը չհասկացա, մասնագետները տվեցին իրենց եզրակացությունը, ումի նկատի ունեք։ Մասնագետները ասացին, որ Կասկադի ծառերը կոնկրետ վնասված չէին եւ հարկ չկար նրանց այսպես արմատախիլ անել եւ նոր սակուրաներով փոխարինել։ Բարի, ես կներեք, բայց գետ մեկ քիչ թե շատ լուրջ դենդրոլոգի կամ բուսաբանի կարծիք չեմ լսել, որ քննադատել է մեր գործողությունները Մոսկովյան փողոցում կամ քննադատի Սահեթնովա փողոցում։ Ձեր կողմից նշված մասնագետները որևիցե կապ չունեն ոչ ծառի հետ, ոչ էլ բնության հետ, ոչ էլ Երևանի էկո համակարգի հետ։ Իրավաբանը, ես էլ հիմա առաջարկում եմ ձեզ իմ հետ հարցազրույց անցկացնել եզրագնացության մասին, եւ ես շատ լուրջ դեմքով կխոսեմ, օրինակ, NASA-ի ամերիկյան գործակալության սխալների մասին։ Պարոն Բեկոյան, երբ որ Կասկադի ծառերը հատվեցին, ես անձամբ դիմեցի Գիտությունների ազգային ակադեմիա, բնության ինստիտուտի մասնագետ, բուսաբանական ինստիտուտի մասնագետերի հետ զրուցեցի, եւ նրանք ասացին, որ քաղաքապետարանը որևէ ձևով կապ չի հաստատել իրենց հետ եւ որևէ երկակացություն ծառերի հետ կապված մեզանից չեն խնդրել։ Դե հետո պարզվեց, չէ՞, որ ճիշտ չասեցին, հետո պարզվեց, որ տնորենը ճիշտ չի ներկայացրել, տեղյակ չի եղել, ես ենթադրում եմ, որ տեղյակ չի եղել, միգուցե պետք է մի քիչ ավելի բան մոտեկանար, հետաքրքրվեին, բայց ամեն դեպքում հերքվեց դա, Բուսաբանության ինստիտուտից հրավիրվել են ամենաամենաները, եթե կարելի է այսպես ասել, ազգային ակադեմիայի թղթակից անդամներ, դոկտոր պրոֆեսորներ եւ ընդհանրապես բոլոր հնարավոր տեղերից, որտեղ զբաղվում են կանաչապատման, ուրեմն այս ոլորտի գիտնականներ են, բոլորը հրավիրվել են այդ գիտաժողովին առանց բացառության։